Parcă Astu, hianali, e pur Astu nergauțian arracenc. Chidec iraganum, menc ci chidem șadan cam, e pur Astu menc hezor, e gârpaguțiun, inegadi unenc menac parabanuțian hâmpin, te naev mes, peți im hamar hezor, e gârpaguțiune, ne vor parabanuțian hâmpo oc nume, peți es haid nevume miracai arrac. Գիտեք, գուցե փառաբանության խումբը ինքը երաշտությունը լինի, ինքը օգնի, բայց դու ուղղակի չհայտնվես Աստուկայի առաջ։ Բայց փառաբանության խումբը այդ ճանապարհն է պատրաստում, մնացածը մեր որոշումն է, մենք ինչ ձևով կկանգնենք Տիրոջ ներգաղության առաջ։ Ու իմ համար հիանալի էր, որովհետև շատ հրաշալի վերաբերումներ եմ ունեցել հոգևոր, իրականում իր ներգաղության առաջ կանգնած, ու վերհիշել եմ մի աղոթք, որ երկար ժամանակ տարներ առաջ եմ արել, հիշելով այդ գեղեցիկ երկի բառերը, որ Տեր քեզանից ես քեզ եմ ուզում։ Գիտեք, իմ կարծիքով ամենահզոր աղոթքն է, փառաբանության խումբը համաձայն է երևի, Տեր քեզանից քեզ եմ ուզում։ Եթե Տերը մեր հետ է, այլ խնդիր չկա։ Ոչ թե խնդիրները վերանում են, խնդիրները պարտվում են, խնդիրները կան, բայց իրանք չեն ազդում մեր վրա։ Փոթորիկի ժամանակ էլ մենք կարողանանք քայլել ջրի վրայով, ինչու համար, որովհետև Տերը մեր հետ է։ Ուզում եմ կարդալ մի հրաշալի համար, մենք պատկամ կփոխանցեմ, հետո հաղորդություն կունենանք։ Միկիայի մաշկարություն 6-րդ գլուխ 8-րդ խոսք, շատ գեղեցիկ համար է, որ ուզեցա հատուկ ես խոսքը կարդալ։ Քեզ հայտնել է, ով մարդ, թե ինչ է բարին։ Համաձայն եք, որ Տերը մեզ հայտնել է, թե ինչ է բարին։ Քանիսդ գիտեք ինչ է բարին։ Մենք բոլորս գիտենք, չէ՞, ինչ է բարին։ Ու խոսքը ուղղակի շարունակում է, քեզ հայտնել է, ով մարդ, թե ինչ է բարին, և Տերը ինչ է ուզում քեզանից։ Գիտես ինչ է ուզում Աստված քեզանից։ Աստված յուրաքանչյուրիցս ակնկալիք ունի։ Յուրաքանչյուրիցս ինքը ուզում է ինչ-որ բան, ամեն օր, ամեն անգամ, մեր ողջ կյանքի ընթացքում Աստված ակնկալիք ունի մեզանից։ Ու կարևոր է, որպեսի որպես քրիստոնյաներ, որպես Աստծուն նվիրված մարդիկ, ամեն անգամ դու մտածես Տերը ինչ է ակնկալում ինձանից։ Գիտեք, այս աղոթքը ես շատ հաճախ անում եմ, որ Տեր ինչ ես ուզում, որ անեմ, ու Աստվածը ամեն անգամ, շատ անգամ իմ սրտով էլ չէ, բայց ասում է ինչ անեմ, ես անում եմ, քանի որ իրան եմ ասել, Տեր ինչ ես ուզում անեմ, իհարկե հումոր կա դրա մեջ, բայց եկեք համաձայնվեք, որ ամեն բան չէ, որ Աստված ուզում է, որ անենք, ու մենք սպես խինդով, ոգևորված, թե ձեր մոտ է ձև է, իմ մոտ կներեք, այդ ձև չէ, գուցե մի քիչ տարօրինակ եմ ես, բայց ամեն ինչ չէ, որ իմ մեջ դու խանդավառությամբ կբտնես, կասես, հա Տեր, ահա ես, այս փոթորիկն էլ կանցնեմ, այս պատերազմի դաշտով էլ կանցնեմ, այս դժվարությունն էլ կանցնեմ, իրականում շատ անգամ չկա այդ խանդավառությունը, ուղղակի կա հավատք և Տիրոջը վստահելը։ Այսինքն Տեր ինչ ես, Տերը ինչ է ուզում քեզանից։ Շարունակում է խոսք, այլ միայն իրավունք անել, ողորմություն սիրել և խոնարհությամբ վարվել քո Աստծո հետ։ Իրավունք, ողորմություն և խոնարհություն։ Կոնկրետ այս մաշկարության մեջ, այս պատկամի մեջ, Տերը մեզանից ուզում է իրավունք անել, ողորմություն անել և խոնարհությամբ վարվել Աստծո առաջ։ Գիտեք, խոնարհությունը շատ հզոր բան է, շատ եմ սիրում խոնարհության մասին խոսել, մինչև որ իրականում կկարողանամ խոնարվել ենքան, ինչքան որ Տերն է ուզում, որովհետև միշտ կարծիք կա, թե խոնար մարդիկ են խոնարության մասին խոսում, չէ, մենք ինչքան խոսում ենք խոնարության մասին, ենքան խորը գիտակցում ենք, թե որն է Տիրոջ ակնկալիքը, ու Աստծո ակնկալիքը ուղղակի իրավունք անելն է այս երկրի վրա, աշտարությամբ ապրելն է, Աստծո կամքի համաձայն ապրելն է, սիրել Աստծուն ու Աստծո գործի համար կանգնելն է, ողորմություն անելն է, որքանով ես ողորմած մարդկանց հանդեպ, որքանով է քո սիրտը բաց մարդկանց հանդեպ ողորմություն անելու առումով։ Գիտեք, սա շատ մի կարևոր կետ է, իհարկե կան շատ օրինակներ կարիկավորներին ողորմություն անելու, չեմ ուզում պատմել այդ օրինակների մասին, բայց լավ, մի օրինակ պատմեմ, լպատկամիս չեմ է անցել, ժամանակս գնաց։ Տարներ առաջ որոշեցի ներքև իջնել դեպի Շուկայի կողմ, ինչ-որ գործ ունեի անելու, բավական երկար ճանապար է, կներեք, բայց անկեղծ ասեմ, ընտանը ունեի 600 դրամ, եղել էր 600 դրամ փողես ունեցեք կամ քիչ,
Իմ է դեղել է, շատ դեղել է։ Ընտամենը ունեի 600 դրամ, 3 հատ 200 դրամանոց, որ պատմում է մի 15-17 տարի առաջվա պատմություն է։ Մտածեցի, որբեսի եթե երթուղայինով գնամ, 200 դրամս ծախսեմ, ավել լավ է ժամանակ ունեմ, ոտքով իշնեմ ներքև կամ, իջա ներքև, ճանապարհին տեսա մեկը կանգնած էր, վրեն գրած էր, որ ինքը չգիտեմ ինչի վանդ է, գումարի կարիք ունի։ Տեր Աստված, ինչ անեմ։ Ասացի ոչինչ, ես 200 դրամը հաշվեմ, թե երթուղայինով եմ գնաց եկե։ Հանեցի, տվեցի, հետո էլի շարունակեցի ճանապարհս գնալ, մեկն էլ հանդիպա, մյա ծեր տատիկ էր։ Ես էլ օգնեք, բան մոտեցավ ինձի, ձեռքս տարա գրպանս անեի 200 դրամներ տվի, ասի Տեր Աստված իմանա երթուղայինով կիշնեի, 200 դրամ քարկենեի, իհարկե այդպես անկեղծ զրուցում եմ, դոսի լավ, փառք Աստծո, 200 դրամ ունեմ հլը, վերջը իջա գործս վերջացրի, հետ եմ գալիս, քիչ եմ մնացել մեր տուն հասնեմ, տեսնեմ մեկն էլ ճանապարհին նստած է, էլի գումար է ուզում, Տեր Աստված, ինչ անեմ, սպես իրականում մինչև իրան հասնելը մտածում եմ, ինչ անեմ, Տեր Աստված, դե այդքան այդ մարդկանց տվել եմ, սրան էլ տամ, թե չէ, որոշեցի տալ, այդ 200 դրամն էլ հանի տվեցի, սպսի մի 200 դրամ ես ունեցի, թե հեշ չես ունեցի, այդ էլ հանեցի տվեցի, մետ 10 քայլ առաջ է եկել, ու գիտեք հոգուս մեջ զգացի Աստված ուրախ էր, երկինքը ուրախ էր այդ քայլով, կսեմ Տեր Աստված, ես ինչ կադարվավ, ենկան է դուրախությունը լծվավ իմ կյանքիս մեջ, որ ես պատրաստ էի այդ պահին ուղագի տալ, չնայեցի քիչ է ինչ-որ խնդիր կլուծի, այն ժամանակ ինչ-ինչ խնդիրներ հնարավորը լուծել այդ գումարով, գիտեք ուղագի տվեց, հետո ասեցի, այսինքն Տեր Աստված, ինձի ոտքով բերեցիր, որպես տեսնես կդամ, թե չէ կդամ, էլի մի սպես ինձի բաների ենթարկե, բայց գիտես իրականության մեջ Աստված նայում էր այդ պահին, երբ որ մենք խոսում ենք ողորմության մասին, իրականում շատ կարևոր է այս դիշկը ունենալ, թեև ասեմ, ես այդ փողոցի գումար խնդրողների հանդեպ շատ բայրաց կամ չեմ, քանի որ իրանց ձեռքի հեռախոսի, իմ ձեռքիս հեռախոսից լավն է, իրանք վերջումը ռեստորանում են հաց ուտում, չեմ ասում բոլորի մասին, մենք մեզնանից շատերը տանն են հաց ուտում, իհարկե գիտեմ այդ բաները, դրա համար շատ վերաբերմունքս խղճահարությունով չէ, որովհետև շատերի համար բիզնես է, բայց այդ օրը իմ համար միան փորձակարի պես օր եղավ, որ Աստված կարծես, թե հատուկ նայում էր, ես ինչ կանեմ, ինչ վերաբերմունք ունենամ։ Ուզում եմ լավ առաջ անցնենք պատկամի մեջ, թե ինչ է ուզում Տերը, ես կարտացի մի համար, թե ինչ էր ուզում Տերը, իրավունք անել, ողորմություն սիրել և խոնարհությամբ վարվել, ստեղ խոսում է Աստծո հետ խոնարհությամբ վարվել, Աստծո առաջ խոնարհությամբ վարվել։ Ինչ է ուզում Տերը, ուզում եմ մեկ ուրիշ համար եւս կարտամ, որ արդեն հաղորդության վերաբերյալ է, Հովանու ավետարան 6-րդ գլխի մեջ, գիտեք, ես գլուխը, որ կան կարտաս են կան շատ խորը հայտնություններ կա, բայց ես առանձնացրել եմ ընտամենը 3 համար, 52-րդ խոսքի մեջ ասում է, քեզ հայտնել է, ով մարդ, կներեք 54-56-ը, Հիսուսն էր նրանց ասաց, ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե մարդու որդու մարմինը չուտեք և նրա այրունը չխմեք, կյանք չունեք ձեր անձերում, իմ մարմինը ուտողը և իմ այրունը խմողը հավիտենական կյանք ունի և ես հետին օրում կհարուցանեմ նրան, որովհետև իմ մարմինը ճշմարիտ կերագուր է և իմ այրունը ճշմարիտ խմելիք, այս բաժնի մեջ ուղղակի ես համարը հետևյալի համար, իսկ ինչ է տվել Աստված մեզ համար, առաջի խոսքի մեջ մենք տեսանք ինչ է ուզում Տերը, իրավունք, ողորմություն և խոնարհություն, երկրորդ խոսքի մեջ մենք տեսնում ենք ինչ է տվել Աստված մեր համար, իրա որդուն է տվել, ու Հիսուսը ասում է, որ մինչև մարդու որդու մարմինը չուտեք և նրա այրունը չխմեք, կյանք չունեք ձեր անձերի մեջ, այսօր Տերը սեղան է պատրաստել մեր առաջ տիրոջ մարմնի և այրան խորհրդի հետ հաղորդակցվելու համար, սեղան է պատրաստել, որպես մենք մեկ լինենք իրա հետ, ու վերջի օրվա համար խոստում կա, ով որ ուտում է տիրոջ մարմնի և այրան խորհուրդը, հավիտենական կյանք ունի և ես հետին օրում կհարուցանեմ նրան, ինչու համար, որովհետև իմ մարմինը ճշմարիտ կերակուր է և իմ այրունը ճշմարիտ խմելիք, Հիսուսը իր մարմինն ու այրունն է տվել մեր համար։ Գիտեք, իրականում շատ թանկ զոհ է, որ հաճախ ես աղոտում եմ Տեր, միշտ ուզում եմ գիտակցել, որքան մեծ բան ես Տու զոհաբերել իմ համար։
Որովհետև եթե մենք ուզում ենք իրավունքով ապրել, արդարությամբ ապրել, այս գիտակցությունը ամենակարևորն է մեր մեջ, որ կան բան է Տերը զոհաբերել մեր համար, իրա կյանքն է տվել, իրա կյանքն է տվել, որպես մենք կյանք ունենանք, իրա մարմնի և այրան խորուրդն է տվել, որի միջոցով մենք ունենք կյանք և ավելի կյանք։ Ու երրորդ բաժնի մեջ, այս առաջի երկու սարա գանցա երրորդ բաժինը, ուզում եմ ասեմ, որ կան արագ չեմ ասնի, երրորդ բաժնի վրա բավականին կանգնելու ենք, համբերությամբ լցվի, իսկ ինչ ենք անելու մենք, ընդունելով Տիրոջ մարմնի և այրան խորուրդը, ընդունելով կյանքը մեր մեջ ինչ ենք անելու մենք։ Գիտեք, մենք գիտենք այս երկրային ընտածքի մեջ, այդ փոքրիկ մանուկին Աստված, երբ որ կյանք է տվել, ինքը երկրի վրա պետք է ապրի, իրա ծնողների համար է, նպատակի համար, որի համար կոչված է, իրա առօրյան ուղղակի ապրելու է այս երկրի վրա։ Աստված իրա ոշտու միջոցով մեր մեջ աստվածային կյանքը տնելով ինքը նպատակ ունի մեր համար։ Ինչ նպատակի համար ենք մենք ապրելու ու ինչ ենք անելու։ Ու այդ աշկիրը այս միտքը ինձ տարավ Եզեկիել մաշկարեություն 37-րդ գլուխ, որը իրականում շատ հզոր գլուխ է, որը ես սկսեցի նորից կարդալ ու ուսումնասիրել, 37-րդ գլխի մեջ Եզեկիելի վստահ եմ շատերդ գիտեք պատմությունը հետևյալն է, առաջ երկու համարների մեջ, Տիրոջ ձեռքը ինձ վրա եղավ, քանիստ եք ուզում, որ Տիրոջ ձեռքը ձեր վրա լինի։ Դեք ես մտածում եմ, որ ամեն անգամ, երբ որ մենք աղոտում ենք, ես ենք աղոտելու Տեր, թող քո ձեռքը ինձ վրա լինի, քո ձեռքը թող իմ կյանքի վրա լինի, քո աճը երկարացրա ինձ օրհնելու համար։ Բայց Եզեկիելի հետ մեկ ուրիշ բան կատարվավ, երբ որ Տիրոջ ձեռքը իր վրա էր, և Տերը ինձ դուրս հանեց հոգով, և ինձ դուրս հանեց դաշտի մեջ, երբ որ Տերի Տիրոջ ձեռքը գալիս է քեզ, ինչ որ մի տեղից մեկ ուրիշ տեղ է փոխադրում։ Գիտեք, շատ անգամ մտածում ենք, ես շատ եմ խոսում այս մասին, ամեն անգամ, երբ որ Աստծո ներկայության մեջ ես, պատահական չէ, ամեն անգամ, երբ որ Աստծո ներկայությունը քո վրա է, Սուրբ Հոգին ինչ որ գործ է անում քո կյանքի մեջ, քանիստ եք այսօր զգացել Աստծո ներկայությունը, գիտեք, անպայման քո հետ փոփոխություն է տեղի ունեցել, գուցե դու շատ այդ փոփոխությունը չզգաս, բայց երբ որ Տիրոջ ձեռքը հպվել է քեզ, ինքը միշտ գալիս է կառուցելու համար։ Ես երբեք օրինակ չեմ ուզենա, Աստված գա, օրինակի համար իրա ձեռքի ին վրա լինի, Հիսուսը իմ կողքին նստի, իրար հետ զրուցենք, գնա ու ես նույնը մնամ, կներեք, ես չեմ ուզում նման հանդիպում, ես ուզում եմ հանդիպում, որի մեջ ես վերցնում եմ իրանից, հանդիպում, որի միջոցով փոխվում է իմ կյանքը, հանդիպում, որի միջոցով փոխվում է իմ մտածելակերպը, հանդիպում, որի մեջ ինքը պատկամ է բերում իմ համար կամ ինչ որ մի մագարտակից տեղափոխում է մեկ ուրիշ մագարտակ, հանդիպում, որի մեջ նոր հասկացողություն և իմաստություն է բերում։ Գիտեք, երբեք մի ուզեցի, ուղղակի փառաբանության ժամանակ, աղոտքի ժամանակ եկեղեցում զգացի Տիրոջ ներկայությունը և վերջ, շատ լավ է, որ Տիրոջ ներկայությունը հպվել է քեզ, ինչ փոխվեց քո մեջ, ինչը դադարեցիր, ինչը տվեցիր Տիրոջը, ինչ վերցրեցիր իրանից, այս է կարևոր։ Ու մենք տեսնում ենք Եզեկիելի կյանքի մեջ հետևյալը, երբ որ Տիրոջ ձեռքը իր վրա էր, Տերը իրան հոգով հանեց ու մի դաշտի մեջ տեղ կանգնեցրեց։ Հոգու մեջ հափշտակություն տեղի ունեցավ ու Եզեկիելը հայտնվավ մի դաշտի մեջ ու շարունակությունը ասում և դա լիքն էր ոսկորներով, հայտնվավ մի տեղ, որտեղ ոսկորներ կային։ Գիտեք, իրականում, երբ որ մենք նայում ենք մեր կյանքերին, մեր իրականությանը, այսօր մենք տեսնում ենք ճիշտ այդ ոսկորների պես մահացած մարդկանց, ճիշտ այդ ոսկորների պես մահացած արժեքներ, ճիշտ այդ ոսկորների պես չորացած մարդկային սկզբունքներ, այդ ոսկորների պես միջավայր, որտեղ կարծես մահը համատարած է, ամենտեղ խոսում են բացասականը, ամենտեղ խոսում են վադը, ամենտեղ բացասական բաներ կա, օրվա մեջ սկան մարդ մահացավ, այս պատերազմական իրավիճակ է, այս քաղաքականությունը, այս դժվարությունը, այս տվեցինք, այս վերցրինք, գիտեք, կարծես թե մեր այս իրականությունը լցված է այդ չորացած ոսկորներով։ Շատ անգամ մենք փորձում ենք փախչել իրականությունից, ու գիտեք, շատ անգամ այս բանը ես իմ մեջ բացահայտել եմ տարիներ առաջ, դրա համար ուզում եմ նաև ձեզ ասել, շատ անգամ մենք ասում ենք Տեր Հիսուս արի, որովհետև չենք ուզում այդ ոսկորների դաշտում գտնվել,
որովհետև չենք ուզում այդ դժվարությունների մեջ կանգնել ու Տիրոջ խոսքը մաշկարյանալ։ Ասում ենք Տեր արի, որովհետև ինչ որ բանից նեղված ենք։ Ինչ որ մի հատ իրավիճակ մեր սրտով չէ, թե ասում ենք Տեր Աստված արի բրզնիմ էլի, այս պարտքերը, այս դժվարությունը, անընդհատ այս խնդիրները, այս հիվանդությունը, անընդհատ այս պայքարները, մեկի գալու ես հիմա արի բրզնինք էլ էս ամեն ինչից։ Գիտեք, այդ ամենը ինչ որ մի ձևի փախուստ է, բայց երբ որ Տիրոջ ձեռքը քո վրա է, այսինքն երբեք Տիրոջը մի ասա արի Տեր Իսուս սխար շարժառիտով, որպեսզի ինչ որ բանից բրզնես, ասա Տեր Իսուս արի, որովհետև սիրում եմ քեզ, ուզում եմ քո հետ լինել, փապագում եմ քեզ, ոչ թե արի ես վիճակից բրզնեմ էլի, այս պարտքերս մեկը չեմ կարողանալու փագեմ, արի ամեն ինչ կճրվի, կգնա, կվերջանա ամեն ինչ, չես, շարժառիտը կարևոր է, որպես ճիշտ լինի, ու գիտեք մեր իրականության մեջ մենք տեսնում ենք այդ ոսկորները, եւ Եզեկիելը ասում է, եւ ինձ մանած ես նրանց վրա շրջանագին, եւ նրանք խիստ շատ էին, դաշտի երեսին, եւ ահա շատ չորացած էին։ Մենք իշկան ես իրականությանը նայում ենք, այնքան տեսնում ենք չորացած ոսկորներ։ Գիտեք, իրականության մեջ շատ անգամ մարդիկ, իհարկե ես վստահ ասեմ, Աստծո մոտ աշտարություն կա, բայց երկրի վրա աշտարություն չկա։ Ու շատ անգամ մարդիկ, երբ որ երկրի վրա աշտարություն են սկսում փնտրել, իմ խորհուրդս իրանց հետևյալն է, նա երկրի վրա չկա աշտարություն։ Աշտարությունը Աստծո մոտ է։ Երկրի վրա կա համատարած չորացած ոսկորներ։ Երկրի վրա կան դժվարություններ ու խնդիրներ։ Բայց գիտեք, մի կարևոր բան, հետաշկիրը Եզեկիելին Աստված ման տվեց, այսինքն այդ չորությունը, այդ շատությունը իրան էլ ավելի գիտակցել տվեց։ Երբ որ մենք ամեն անգամ գիտակցում ենք, թե մեր շրջապատը որքան է չորության մեջ, որքան դժվարություններ ու խնդիրներ կան, ամեն անգամ գիտակցելու հետ մեկտեղ Աստված մի հատ առաքել ելություն ու նպատակ ունի, որի համար մեզ դրել է չորության մեջ։ Մի հատ հումոր, որը ես մոտ մի քան տարի առաջ էր լսեցի, մեկը ասել էր, իհարկե աշխարհիկ մարդ էր, իրանց միտքը ասում էր, սխալ է, ես համաձայն չեմ այդ մտքի հետ, բայց ասում էր, հերիք չէ, հայ եմ ծնվել, մի բան էլ գյուղում եմ ծնվել։ Ես երբ որ իմացա, ինձ չի ասե ինքը, իմ եղբորս է ասե, եղբայրս է գավ պատմեց, մի քիչ ծիծաղեցինք, բայց ասում եմ, մաշտու տրամաբանությունը, մաշտու հասկացողությունը, այսինքն ինքը դժգոհ է, որ հայ է ծնվել, ես ուրախ եմ, որ հայ եմ ծնվել, ուրախ եմ, որ ես երկրում եմ ծնվել, ուրախ եմ, որ Գյումրիում եմ ծնվել, վստահ եմ, դու ուրախ ես, որ այն գյուղում ես ծնվել, որտեղ ծնվել ես։ Գիտեք, սա արդոնություն է, սա պատիվ է, մենք գնահատելու ենք, որքան է շատ լինեն չորացած ոսկորները, որքան է շատ լինի դժվարություններն ու խնդիրները, կարևոր է, որպես դու գիտակցես, դու ճիշտ այնտեղ ես, որտեղ Տերը դրել է քեզ, համաձայն ես իմ հետ, դու ճիշտ այնտեղ ես, որտեղ Տերը դրել է քեզ, ու սրանից ավել կամ ուրիշ բան երազել ու մտածել պետք չէ, որովհետև այդ նույն ազնվորությունը մեկ ուրիշ խոսք նույնպես ուներ, ասում էր, եթե ես սկսեմ լամբուշկա արդադրել, էլ մութը չի գնի։ Այսինքն ինքը ինքան անհաջողակի պրթե, որ անգամ եթե այդ գործանի վեր միշտ ցերեկ կլինի, այդ լամբուշկի կարիքը չի լինի, գիտեք, այս ամենը խոսում է մարդկային սխալ մտածելակերպի մասին, խոսում է իրական են ոսկորների ու չորության մասին, որը կա մարդկանց կյանքի մեջ ու կա մեր շրջապատի մեջ, ու Աստված հետաքրքիր ձևով Եզեկիելին այդ ամեն չորությունը ցույց տվեց, եւ երրորդ համարի մեջ Աստված հարց է ուղում Եզեկիելին։ Գիտեք, միշտ, օրինակ ես հաճախակի բացահայտել եմ, Աստված հաճախակի մեզ ինչ-որ բան հարցնում է։ Երբև է Աստված քեզ ինչ-որ բան հարցրել է։ Գիտեք, մտածեք սրա վրա, բաց եղեք ես ուղությամբ, երբեմն Աստված ինչ-որ հարց է տալիս մարդուն։ Գիտեք, նախապես ասեմ, ոչ թե հարցը տալիս է, որովհետև ինքը չգիտի պատասխանը, ինքը գիտի պատասխանը, ուղղակի ինքը ուզում է պատասխան լսել քեզանից, որը կգա քո սրտի խորքից, որը կլինի քո մտածելակերպը, ու հետաշկիր էստեղ Եզեկիելին Աստված հարց է տալիս եւ ասում է, եւ ինձ ասաց, մարդու որդի, միթե կկենտանանան այս ոսկորները, եւ ես ասացի, ով Տեր Եհովա, դու գիտես։ Պատկերացրեք, իշկան բարդ հարց էր տվե, ու այդ հարցը հետևյալն էր Աստծո կողմից, կկենտանանան այս ոսկորները։ Գիտեք, շատ անգամ ուզում եմ քեզ հարցնեմ, մենք շատ անգամ նայում ենք երկրի վիճակին, դժվարություններին, խնդիրներին, հույս կա թե չէ,
մենք հավատում ենք Տիրոջ, ուզում եմ ասել, հույս կա, հույս կա, ելք կա, այո, կկենտանանան այդ ոսկորները, ինչու համար, որովհետև մենք այս պատմության օրինակը ունենք, մենք շատ փորձառություն ունենք, այսօր մենք ունենք ժառանգություն, որը մեր ամեն մեկի կյանքի մեջ էլ ավելի մեծ վստահություն է բերում, որ այո, իրավիճակի մեջ հնարավոր է փոփոխություն, քո շրջապատի մեջ, քո կյանքի մեջ կան չորացած ոսկորներ, թե չէ։ Ուզում եմ անկեզ լինեք, այսօր մենք բոլորս Աստծո առաջ ենք, այո, մեր իրականության մեջ կան չորացած ոսկորներ, բայց կկենտանանան այդ ոսկորները, Եզեկելի պատասխան հետևյալներ, Տեր, դու գիտես, բայց այսօր իմ և քո պատասխանը լինելու հետևյալը, այո, Տեր, կկենտանանան, կկենտանանան, որովհետև մենք գիտենք այս պատմության շարունակությունը, գիտեք իրականում մեր արձագանքից շատ բան է կախված, երբ որ մենք ճիշտ արձագանք ունենք, իրավիճակը սկսում է փոխվել, անկամ մի անգամ մի խոսք, որ եկավ իմ ներսում հետևյալն էր, այն ինչին մենք հավատում ենք, իրավիճակները սկսում են վերադասավորվել ըստ մեր հավատքի, ինչու համար, որովհետև մենք հավատում ենք, որ Աստված կարող է փոփոխություն բերել։ Ուզում եմ մեկ անգամ եւս ասել այդ միտքը։ Այն ինչի մենք հավատում ենք, ասա այն ինչի ես հավատում եմ։ Իրավիճակները կվերադասավորվեն ըստ քո հավատքի, որովհետև Աստված պատասխան ունի հավատքի համար։ Եթե հավատում ես, դու առաջ կշարժվես։ Եթե հավատում ես, իրավիճակները կփոխվեն, ու մեր կյանքի մեջ իրականում շատ իրավիճակներ փոխվել են։ Գիտեք, շատ անգամ ամեն մեկը, եթե ուշադրություն դարձնեք ձեր անձնական կյանքի փորձառության օրինակներին, դուք շատ բաներ կտեսնեք ձեր կյանքի մեջ փոխված, շատ բաներ փոխվել են, կենտանացել են, ուրիշ լույսի ներկո են հայտնվել, իրավիճակներ են փոխվել, ու փառք Աստծո ես ամենի համար, փառք Աստծո ես ամենի համար, անգամ այդ փոփոխության մասին վկայում է հենց քո այստեղ լինելը, դա նշան է, որ քո կյանքի շատ չորություններ փոխվել են։ Գիտեք, շատ անգամ այս վկայության խոսքը, որ մենք որպես քրիստոնյաներ ունենալու ենք մեր կյանքերի մեջ, իրականում շատ կարևոր է։ Գիտեք, եթե ես փորձեմ վկայելի մասին կամ ցանկացած ծառայող կամ ցանկացած մեկը, գուցե ըստ չորության մենք ուրիշտեղ ենք լինելու, բայց ըստ Աստծո խոսքի և իրավիճակի փոփոխության մենք այսօր ստեղ իր ներկայության առաջ ենք, ու սա իրականում շատ հիանալի է, ու սա մի օրհնություն է մեր ամեն մեկի համար, ու սա իրականում մեզ քաջալերում է, որպեսի մենք փորձենք ու շարունակենք հավատալ նաև մեր շրջապատի մեջ կամ անգամ մեր կյանքերի մեջ եղած են դեռ չորություններին, որոնք նորից ու նորից Հիսուսի անունով փոխվելու են։ Ու հիմնականում մենք տեսնում ենք Աստծո համար, մեր համար անհնարինը Աստծո համար հնարավոր է։ Գիտեք, եթե մենք նայենք չորացած ոսկորներին, իրականում ենք մտածել, որ կկենտանանա այդ ոսկորները, գրեթե անհնարին է, գրեթե եմ ասում, այս օրինակ ունենք, այսինքն գիտենք, որ հնարավոր է, բայց գիտեք, իրականում անհնարին է, չորացած ոսկորները, դու այսօր գուցեև նայում ես քո խնդրին, քանիսդ խնդիր ունեք, ուզում եմ ամեն մեկը մի հատ դժվարություն պահեք ձեր մտքի մեջ, չորացած ոսկորն է, ու Աստված կարող է կենտանացնել, Աստված կարող է կենտանացնել, շատ անգամ իմ և քո կյանքի մեջ ինքը կենտանություն է բերել, ինքը կշարունակի նույն բանը անել, ինքը կկենտանացնի ու իրավիճակները կփոխվի, իրավիճակը կփոխվի անգամ մեր երկրի մեջ, այս վերջերս մեկի հետ զրուցում եմ, արդեն չեմ հիշում ու մետ, գիտեք, հետաշկիրը մենք տեսնում ենք, որքան կարծես թե իրավիճակները մեր երկրի համար դժվարանում է, մենք մի հատ խարիս ունենք, հույս ունենք, մաշկարյական պատկամ ունենք, որ մեր երկրի համար ամեն ինչ լավ է լինելու, ամեն, համաձայն եք, գիտեք, կապ չունի ով ինչ, կապ չունի կառավարությունը, քաղաքականությունը, երկրները, ով ումից ինչ է ուզում, ինչ ենք տալու, ինչ չենք տալու, մեր երկիրը օրհնված է լինելու, անկախ իրավիճակներից, ու սա հավատք է, որը մենք արձակում ենք ամեն ժամանակ, սա մի հատ հավատքի դիշք է, որի վրա մենք կանգնում ենք, ինչի համար, որովհետև Աստծո համար անհնարին ոչինչ չկա, բայց գիտեք, որպեսի անհնարինը հնարավոր դառնա, Աստված ուզում է իմ և քո մասնակցությունը, գիտեք, շատ անգամ մենք ուզում ենք անհնարինը հնարավոր դառնա ինձանից հեռու, ես մի հատ խոսք, որը պատկամի ժամանակ ասել եմ, հետևյալն է, շատ անգամ մարդիկ, անգամ գուցե ձեր մեջ ճեղնող մարդիկ, հարմար հեռավորություն են նախընտրում հեռվից նայելու, թե ինչ է տեղի ունենալու,
Parză mitcăs. Șad anca maștic ira vijagneri meci, țarrauțian meci, egherețu meci, egri meci, hântineri meci, tâșvaluțiuneri meci. Mi-a harmar her revoluțiune în nahântrum. Un amen ince linelu. Gidec lave linelu, pe stu pajin ce sunen alu. Lave linelu, pe stu pajin ce sunen alu. Vor o vedef tu nahântrum es harmar her revoluțiunis nael. Iesi șume mes patcamă, vor arraci ancam tere instăveți. Ես օրինակներ պատմեմ իմ կյանքից, տարիներ առաջ, երևի 18-19, 20 տարի առաջ, նախկին քրիստոնյաներից, հիմա էլ գուցե եւ քրիստոնյա է, եկավ մեր եկեղեցի իմ հետ զրուցելու, ինքը նախկինում եղել է ծառայող, Էտերքուրը իրան հաստատ կճանաչի անունով չեմ ասի, եղել է ծառայող, եկեղեցու մեջ ծառայել է, քարոզել է, ինչ որ ձևով նաև հովություն է արել, եկավ նստավ իմ հետ զրուցեց, ինքը ակնկալիք ուներ, որ եթե մեր մոտ կար իրան, ինչ պաշտոն եմ տալու, թե ես պաշտոն չունեի իրան, որտեղից էի պաշտոն տալու, պես են մտածում, թե մարդիկ, իրա այդ սկսեցի մի քիչ եմ զրուցել, զրուցեց, ինքը այդ հարմար հեռավորության վրա էր, ու իրան շատ պես հադուկ հանդիմանական մի խոսք ասացի, ասացի, գիտես, պատերազմ է, հոգևոր պատերազմ կա, այդ պատերազմի դաշտում դու գտել ես մի ամքար ու այդ քարին ես թիգուն կտվե ու կնայես ինչ ձևի կավարդվի պատերազմ, ով ուր է հասե, ինչ է լինելու, դու քո հարմարավետության մեջ մնացել ես ու ակնկալիք ունես, մեկի ինքը նայեց, ասաց, բայց ինչքան ուղիղ ու ճիշտ ասացիր, այո, ես այդ վիճակի մեջ եմ, գիտես ինքը ընտունեց, այո, միամ մեծ քար էր գտե, հարմար խրամատի մեջ, պատերազմի դաշտում, միամ հարմարվել էր, իրա թիգունքը ապահով է, այդ քարը պահում է, ինքը ոչինչ չի անում, որտեղ ինչ ուզում է լինել, ով ինչ ուզում է անի, երգիշ կկործանվի, եկեղեցու վիճակը, ծառայություն, մաշտիկ դժող կգնան, իրա համար միևնույն է, ինքը հարմարավետության մեջ է իրա, բայց գիտեք սա Աստծո կամքը չէ, ու սա կտանի մարդուն դժող, կտանի մարդուն կորուստ, որովհետև Աստծո նպատակ ու առաքելությունը ոչ մեկիս համար մեր հարմարավետությունը չէ, Աստծո նպատակը մեր հարմարավետությունից դուրս այդ չորացած ոսկորների վրա մաշկարյանալն է, ու այդ պատճառով Աստված ուղղակի մասնագիտ դարձրեց Եզեկելին այդ ոսկորների հարցում ու 4-րդ համարի մեջ ասում է, և նա ինձ ասաց, մաշկարյացի այդ ոսկորների վրա և ասա նրանց, ով չորացած ոսկորներ տիրոջ խոսքը լսեք, երբևէ քո կյանքի դժվարության վրա, չորության վրա մաշկարյանում և ասում ես, ով չորացած ոսկոր տիրոջ խոսքը լսի, ով հիվանդություն ու դժվարություն տիրոջ խոսքը լսի, ով երգրի մեջ եղած չորություն տիրոջ խոսքը լսի, ով Քրիստոսի եկեղեցի տիրոջ խոսքը լսի, ես և դու կանչված ենք ես առաքելության համար, ոչ թե թաքնվելու, ոչ թե նայելու մեր հարմարավետությանը, ոչ թե ինչ-որ ձևով խույս տալու աշխատանքից, գործից, ծառայությունից, այլ դու կանչված ես մաշկարյանալու համար, գուցե և մտածես ինչու համար ես չեմ հայտնվում նման չորության մեջ ու մաշկարյանամ, որովհետև դու թաքնված ես, որովհետև դու նախընտրում ես ապահովությունը, որովհետև ավելի ավելի շատ մտածում ես քո մասին, քո լավ լինելու մասին, քան թե իրականում են գործի մասին, որի համար Տերը քեզ կանչել է, բայց երբ դու որոշում ես կանգնել խրամատի մեջ, խրամատի մեջ տիրոջ համար, Տերը քեզ կվստահի ավելի ու ավելի, գիտեք իրականության մեջ շատ անգամ մենք ամեն մեկս իհարկե մեր մասին թյուր կարծիք ունենք, բայց Աստծո տեսակետից ուրիշ է, տիրոջ հրեշտակը Վախկոտ Գեդեոնին նայելով ասաց, ով կտրից զորավոր, Վախկոտ Գեդեոնը ապշած էր, կապ չունի դու ինչքան ես վախեցած, Տերը այլ կերպ է նայում քեզ, որովհետև իրա հոգին բնակված է քո մեջ, ասա տիրոջ հոգին բնակված է իմ մեջ, գիտեք սա մի հատ հզոր օրհնություն է, ու Աստված այդ պատճառով ինձ և քեզ ուրիշ կերպ է նայում, երբ որ ես ինքս նայում եմ իմ աչքերով որպես Աշոտ, ես ուրիշ եմ, բայց երբ որ ես նայում եմ տիրոջ աչքերով որպես մեկ, ով զորավոր է, ով ընդրված է, ով կանչված է, ով իշխանություն ունի մաշկարյանալու, հրճագելու տիրոջ կամքը, ամեն ինչ սկսում է փոխվել, ու Աստված քեզ կանչել է հենց ես գործի համար, ու Աստված ուղղակի Եզեկելին ասաց, «Ես չորության վրա մաշկարյացի», և առաջի խոսքը, որ կասես, հետևյալն է, «Լսի տիրոջ խոսքը»։
Ով երկիր լսի Տիրոջ խոսքը, Հայաստան լսի Տիրոջ խոսքը, Եկեղեցի լսի Տիրոջ խոսքը, դժվարություն, հիվանդություն, խնդիրներ, լսեք Տիրոջ խոսքը, ու այդ Տիրոջ խոսքը զորավոր է, ու այնքան զորավոր է, որ այդ խոսքի պատճառով այս երկիրը կանգուն է, այդ խոսքի պատճառով ամբողջ տիեզերքի համակարգը ինքը կանգուն վիճակի մեջ է, այդքան զորավոր է այդ խոսքը, ուղղակի Աստված խոսեց Եզեկիելի հետ և ասաց, Տիրոջ խոսքը լսի, ու շարունակությունը, այսպես է ասում Տեր Աստված այս ոսկորներին, ինչ է ասում Աստված քո խնդրի համար, ինչ է ասում Աստված այս երկրի համար, ինչ է ասում Աստված եկեղեցու համար, գիտեք ես գիտեմ Աստծո խոսքը ինչ է ասում եկեղեցու համար, Հիսուսը ասում է ես կառուցեմ իմ եկեղեցին, Եվ դժողքի դռները չեն քանդում, ուրեմն մաշկարյացի, եկեղեցուտ եմ ոչ մի բան չի կարող դեմ կանգնել, ինչու համար, որովհետև Տիրոջ խոսքն է ասում, որպես Աստծո զավակոտ եմ, Աստծո խոսքը ասում է մեկ ճանապարհով կա, յոթ ճանապարհով փախչելու է, որպես Աստծո զավակ էս է ասում Տիրոջ խոսքը, երկրի համար ասում է, երբ որ մենք կաղոտենք ու Տիրոջ առաջ կբերենք այդ երկիրը ապահովություն կունենա, խաղաղություն կունենա, օշնություն կունենա, սա է ասում Տիրոջ խոսքը, ու Եզեկիելին ուղղակի Տերը ասաց, ասա այս ոսկորներին, խոսի քո դժվարության վրա, խոսի եկեղեցու վրա օշնություն, գիտեք ուզում եմ հարցնեմ, քանիստ եք առավոտ վեր կենում ու օշնում Տիրոջ եկեղեցին, գիտեք սա շատ կարևոր է, գուցե դու մտածես, թե աննշան մի բան է, ինչ անեմ, վեր կաց, օշնիչ Քրիստոսի մարմինը, Տեր քո եկեղեցին թող օշնված լինի, քո եկեղեցին թող զորանա ու բարձրանա, քո ժողովուրդը այս երկրի մեջ թող բարձրանա, այս երկիրը թող օշնված լինի Հիսուսի անունով, օշնիր քո տունը, օշնիր եկեղեցին, օշնիր երկիրը, մենք կանչված ենք հենց սրա համար, բայց եթե աչքերդ բացում ես, մտածում ես ինքդ քո մասին, ինքս տինքյան ես առակելությանից, դու ինքդ քեզ հետ ես պահում, բայց Աստված ասաց ուղղակի ասա այս ոսկորներին, գիտեք ամեն անգամ, երբ որ կտեսնես չորություն, խոսիր այդ չորության վրա, երբ որ կտեսնես հիվանդություն, խոսիր այդ հիվանդության վրա, գիտես անկախ ամեն ինչից, ես անցնում եմ մաշտու կողքին, տեսնում եմ ֆիզիկական արադ ունի, ես աղոտում եմ Հիսուսի անունով թող բժշկություն լինի, Տեր ողորմություն արա, տեսնում եմ մեկին խեղճծած դժվար վիճակի մեջ, աղոտում եմ իր համար, անկամ եթե չունեմ հնարավորություն մոտենալու, գոնեմ աղոտում եմ Տեր ողորմություն արա, ինչ ես մաշկարյանում, ինչ ես խոսում, գիտեք շատ անգամ ու ամենամեծ խնդիրը գիտեք որն է, Աստծո զավակները, ովքեր ունեն իշխանություն, սկսում են բացասական խոսել երկրի մասին, սկսում են բացասական բաներ մաշկարյանալ, իսկ այն Աստծո զավակները, ովքեր առողջ մտածելակերպ ունեն, Հիսուսի անունով քանդում են այդ բացասականը, ինչու համար, որովհետև այդ բացասականը չի լինելու, այդ բացասականը չի լինելու ոչ երկրի համար, ոչ եկեղեցու համար, ոչ էլ որևէ Աստծո զավակի համար, ես է մեր առակելությունը, ինչ ես խոսում այդ չորացած ոսկորների վրա, ու Եզեկիելը ուղղակի Աստծո անունով խոսեց և ասաց, ահա ես ձեր մեջ հոգի պիտի դնեմ, և դուք պիտի կենտանանաք, և ձեր վրա ճիղեր պիտի դնեմ, և ձեզ վրա միս պիտի բերեմ, և ձեզ պիտի մոշտով պատեմ, և ձեր մեջ շունչ պիտի դնեմ, Եվ դուք պիտի կենտանանաք, և պիտի իմանաք, որ ես եմ Տերը, գիտեք սա հզոր խոսք է, ինչու համար ենք մենք հրաշ տեսնելու, որովհետև նա է Տերը, ինչու համար է քո կյանքի չորությունը կենտանանալու, որովհետև նա է Տերը, ինչու համար է եկեղեցին բարձրանալու, որովհետև նա է Տերը, ինչու համար է այս երկիրը օրհնվելու, որովհետև նա է Տերը, մեր գործը մաշկարյանալն է, Աստված իր անունի համար ուղղակի գործում է, ինչու համար քո կյանքը պիտի փոխվի, որովհետև նա է Տերը, գիտեք սա հավատք ու վստահություն է Տիրոջ վրա, ինչու համար դու պիտի լինես բժշկված, որովհետև նա է Տերը, ինչու համար դու քո խնդիրների լուծումը պիտի ունենաս, որովհետև նա է Տերը, սա է մեր օրհնության պատճառը, նա հավիտենական և ամենակարող Աստված է, նա ամենակարող և հզոր Աստված է, ու մենք ունենք իրան մեր կյանքերի մեջ, ու մենք ունենք իրա հոգու ներկայությունը մեր կյանքերի մեջ, գիտեք բժշկությունը կկա, որովհետև նա է Տերը, եկեղեցին ու երկիրը կբարձրանան, որովհետև նա է Տերը, դու հաջողված և օրհնված կլինես,
որովհետև նա է Տերը, ու սա է մեր հավատքը, ոչ թե ես շատ իմաստ ունեմ, այլ նա է Տերը, ոչ թե դու կարողություն և զորություն ունես, այլ նա է Տերը, ոչ թե որ դու շատ հմտություններ ունես, այլ նա է Տերը, ոչ թե մեր կառավարության ղեկավարը հզոր ղեկավար է, այլ նա է Տերը, ու դա է մեր օրհնության պատճառը, ու մաշկարյական խոսքը հզոր է, հետո մենք տեսնում ենք խոսքից հետո ինչ տեղի ունեցավ, երբ որ մենք խոսում ենք, ինչ-որ բան է սկսում տեղի ունենալ, և մաշկարեն ըստ էս այդ խոսքի սկսեց մաշկարյանալ 7-րդ համարի մեջ, և ես մաշկարյացա ինչպես որ ինձ պատվիրվեց, գիտեք շատ կարևոր է Անեսեն ինչը Տերը պատվիրում է, երբև է ունեցել ես փորձառություն Անեսեն ինչը Տերը պատվիրել է, գիտեք շատ հզոր արդյուն կա, երբ որ ուղղակի հնազանդվում ես տիրոջը, ուղղակի համաձայնվում ես իրան հնազանդվել, այս հնազանդության քայլը երբ որ դու անում ես, իրականում իրավիճակ է փոխվում, շատ անգամ մարդիկ, երբ որ Տերը խոսում է իրանց հետ, իրանք պատճառ են բերում, թե ինչու համար պիտի չանեն, գիտեք, դատարեք պատճառ բերելուց Աստծուն ծառայելու համար, կապ չունի այդ պատճառը քո համար ամենակարևոր բանն է, թե չէ, տուն, ընտանիք, աշխատանք, բարեկեցություն, վայելքներ, կապ չունի ինչ է, դատարի պատճառ բերել տիրոջը ծառայելու համար, պատճառները քեզ կզրգեն Աստծո փառքից, պատճառները քեզ կկանգնեցնեն Աստծո փառքը չտեսնելուն, բայց երբ որ դու այդ պատճառները կողքի ես տնում, դու ուղղակի առաջ ես շարժվում, ու Եզեկիելը ինքը մաշկարյացավ, ու ասում է, և ես մաշկարյացա ինչպես որ ինձ պատվիրվեց, և մի ցայն եղավ հենց որ մաշկարյացա, երբ որ դու խոսում և արճագում ես, ինչ որ բան է տեղի ունենում, մի ցայն է գալիս, ինչ որ բան սկսում է փոխվել, գիտեք շատ անգամ գուցեև դու չտեսնես, այդ ամենը հոգևոր է, եթե ինչ որ հոգևոր բաներ է փոխվելու, այդ ամենը հոգևոր է, երբ որ դու ուղղակի հրճագում ես, այս եկեղեցին լինելու է օրհնված, այս երկիրը լինելու է օրհնված, ես լինելու եմ օրհնված, սկսում է շարժում տեղի ունենալ, որից դու տեղյակ չես, դու ոչինչ չես տեսնում, բայց ինչ որ բան սկսում է փոխվել, ինչու համար, որովհետև դու մաշկարյացել ես, ու այս խոսքի մեջ ասում է, և ոսկորները սկսեց մոդենալ ոսկորը ոսկորին, դուք պատկերացնում եք այդ պատերազմի դաշտի մեջ, հազարավոր մարդկանց չորացած ոսկորներ, ինչ ցայն եկավ, ինչ շարժում սկսես տեղի ունենալ, ուղղակի մի հատ պարս հնազանդության արդյունքում, գիտեք իրականում հնազանդությունը շատ զորավոր բան է, երբ որ դու կարողանում ես հնազանդվել տիրոջ և անել այն, ինչին Տերը քեզ առաջնորդում է, դու ես շարժը կտեսնես, գիտեք մի օրինակ եմ ուզում բերել իմ կյանքից, էլի իմ կյանքից, ուղղակի մեր տարի ու կես առաջ էր, մոտ 2 տարի առաջ էր, գիշերը երազիս մեջ Սուրբ Հոգին մի անգամ սաղմոս բերեց մեջս, Սաղմոս 79:11, երբ որ բերեց, ես սկսեցի ամբողջ գիշեր համարյա կրկնել, Սաղմոս 79:11, ինչու համար, որպեսզի առավոտ վեր կենամ, չմոռանամ, առավոտ վեր կեցա, բացեցի Սաղմոս 79:11-ը, գրված էր, թող գերիների հառաճանքը քո առաջ մտնեն, քո բազուկի մեծությամբ ես ապրեցրում ավանց որդքանցը, այս խոսքն էր, ես կարտացի, ասացի Տեր ինչ ենեմ, Սուրբ Հոգին առաջնորդեց, մենք ունենք հովական խումբ, գծեցի հովական խումբ, ու ասացի, հոգուս մեզ զգում եմ, որ Տերը ուզում է մենք աղոթենք մեր գերիների համար, գիտեք, եղբայրները հավանություն տվին, այո, աղոթենք, դժվար վիճակի մեջ են շատերը, մենք սկսեցինք աղոթել, Էրգորից հետո մեր եղբայրներից մեկը ինձ նամակ գրեց, իմացար սկանկերի հետ է վերադարձ է, գիտեք, ուրախությանս չափ չկար, գսեի, Տեր Աստված, շնորհակալ եմ, ուղղակի դու արթնացրիր մեր հոգին աղոթելու համար, գիտեք, փոփոխություն տեղի ունեցավ, ես չգիտեմ ինչ-ին չանգամանքներում, բայց անմիջապես 2-3 օր հետո ընտամենը մենք միաբանվանք սկսեցինք աղոթել, հրճագում ենել, գիտեք, չէինք էք ու ձե ինչ-որտեղ չէինք սպասել, ուղղակի բարեխոսում էինք, բնական է բարեխոսության մեջ ասում էինք, թող հետ վերադառնան, այդ քանիսին հետ էին ուղարկե, գիտեք, մի հատ պարս հնազանդություն, այսօր երբ որ դու հնազանդվում ու մաշկարյանում ես, այսօր մենք նորից գերիներ ունենք, ու մեր հրճագման կարիքը կա, Տեր, թող մեր գերիները հետ վերադառնան Հիսուսի անունով, թող ամեն գերուտուն լցվի ցնծությամբ և ուրախությամբ,
Գիտեք, ես շատերին ճանաչում եմ այդ ծնողներից, ինչքան կոտրված են իրանք։ Հավատները չեն թողի, աղոտում են, փնտրում են Աստծո երեսը, բայց որքան իրանք կարիք ունեն ու եկեղեցի, մենք պատասխանատվություն ենք կրում մաշկարյանալու համար, տիրոջ կամքը հրճագելու համար։ Գիտեք, իրականում շատ ու շատ անգամ մենք այնքան ենք կենտրոնացած փոքր բաների վրա, որ շատ անգամ մոռանում ենք մեծ ու կարևոր բաները։ Շատ անգամ մեր խնդիրների վրա այնքան ենք կենտրոնացած, վայ ես իմ խնդիրս, իմ դժվարությունս, որքան կարևոր է այս հարցը իմ համար, գիտեք, ավելի մեծ ու կարևոր բաներ կան այս երկրի վրա։ Ավելի մեծ առաքելություն կա, որի համար դու կանչված ես, ու քանի որ դու կանչված ես այդ ավելի մեծ առաքելության համար, քո փոքր խնդիրները չեն լուծվի, մինչև չկանգնես այդ մեծի մեջ։ Ինչու համար, որովհետև այդ փոքրները պատճառ են, որ դու փնտրես տիրոջ երեսը մեծի մեջ կանգնելու համար, այդ խնդիրները ուղղակի իրանց լուծումը կունենան, իրականում շատ ավելի կարևոր բաներ կան։ 8-րդ համարի մեջ մենք տեսնում ենք, եւ տեսա, եւ ահա նրանց վրա ճիղեր, եւ միս եկավ, եւ մոշտը պատեց նրանց վերևից, սակայն շունչ չկար նրանց մեջ։ Գիտես, գործընթացը սկսվել էր, բայց մի կարևոր բան, որ ուզում եմ ասեմ ու հաղորդություն վերցնենք, երբ որ դու խոսում ես և ինչ-որ գործընթաց է տեղի ունենում, շարունակիր խոսել, շարունակիր խոսել։ Գիտեք, շատ անգամ մենք անում ենք ինչ-որ բան ու վերջ, շատ նման օրինակներ կան, մեկը աղոտում է, տեր թողես բլուրը տեղափոխվի, առավոտ վեր է կենում, գնում է պադուանի մոտ, նայում է այդ բլուրը, այդ փոքր սարը, դեռ իրա պադուանի մոտ է, ասում է, թե այդպես է, գիտեի, ոչ է լինելու էր, ոչ է տեղափոխվելու էի։ Մեկ ուրիշը աղոտում է, առավոտ տեսնում է, չի տեղափոխվել, շարունակում է աղոտել, հետո մի քանի օր հետո տեսնում է, նորից չի տեղափոխվել, ինքը շարունակում է աղոտել, մեկ ամիս, երկու ամիս, վեց ամիս, հանգարս պետությունը որոշում է այդ բլուրը հանել, ուրիշ բան կառուցել դեռ, ու գալիս են այդ տեխնիկան, սկսում է այդ բլուրը քանդել ու հեռացնել, շարունակիր աղոտել ու հրճագել։ Գիտեք, հավատքը ինքը շարունակական բնույթ ունի, հավատքը այն չէ, ասացիր, եղավ, չեղավ, լավ, ինչ անենք, հավատքը ինքը միշտ շարունակում է առաջ շարժվել, ինքը չի կանգնում, ինքը չի պարտվում, ինքը անտած շարունակում է խոսել, ու ին երրորդ խոսքի մեջ ասում է, «Եվ ինձ ասաց, մաշկարյացի շնչին, մաշկարյացի և ասա», այսինքն շարունակիր խոսել, այսպես է ասում Տեր Աստված, չորս աշխարհակողմից եկ, ով շունչ, և փճիր այս սպանվածների վրա, որ կենտանանան։ Այսինքն այս շարունակությունը շատ կարևոր է, որպես մենք ոչ թե կանգնենք, այլ մենք շարունակենք խոսել ու մաշկարյանալ։ Ու 11-13-րդ համարը, որ ուզում եմ ավելի արագ անցնեմ, հետևյալն է ասում, այդ ոսկորները կենտանացան, շունչը եկավ, սկսեցին ոտքի վրա կանգնել, 11-13-րդ համարը այսպես ասում, «Եվ ինձ ասաց, մաշտու որդի, այս ոսկորները բոլոր մեր դեպքում Հայաստանի տունն է»։ Գիտեք, Աստված Եզեկելին ցույց տվեց ու ասաց, «Այս ոսկորները Իսրայել ժողովուրդն է, այս ոսկորները մեր երկիրն է, Հայաստանն է, որը կարիք ունի այդ մաշկարյական պատկամի, ահա նրանք ասում են, մեր ոսկորները չորացան և մեր հույսը փչացավ, մենք կորած ենք, ինչ կա այս երկրի մեջ, ցավ, հառաճանք, տառապանք, գուցե ձեզնից շատերի կյանքի մեջ նույնը կա, տրդունջը, դժվարությունը, խնդիրները, ինչու համար այս խնդիրը, ինչու համար այս դժվարությունը, շարունակում է, և մեր հույսը փչացավ, և մենք կորած ենք, բայց Աստված ասում է Եզեկելին, դրա համար մաշկարյացի և ասա նրանց, այսպես է ասում Տեր Աստված, «Ահա ես պիտի բանամ ձեր գերեզմանները, և ձեզ իմ ժողովուրդը դուրս պիտի հանեմ գերեզմաններից, և ձեզ պիտի տանեմ Իսրայելի երկիրը»։ Ստեղ մի հատ հզոր խոստում կա, Աստված մահվան շուկից օրից բարձրացնելու է մեզ, բարձրացնելու է այս ազգը, ուղղակի եկեք հավատանք ու հավատք արձակենք, և դու կիմանաք, որ ես եմ Տերը, երբ որ կբանամ ձեր գերեզմանը և ձեզ իբրև ժողովուրդ կհանեմ գերեզմանոցից»։ Աստված իբրև ժողովուրդ կբարձրացնի Հայաստանը, հավատում ես, Տեր բարձրացրա այս երկիրը, Տեր օշնիր այս երկիրը։ Ուզում եմ իրեք կարևոր բան ասեմ, ամեն անգամ, երբ որ կխոսես ու կմաշկարյանաս տիրոջ խոսքի համաձայն, շատ կարևոր է, որպեսի առաջի հերթին խոսես ու մաշկարյանաս եկեղեցու համար,
Գուցե դու մտածես, բա ես, գիտեք, ուզում եմ մի քիչ մենք անձնասիրությունից դուրս գանք, ինքդ քո անձնասիրությունից դուրս արի, խոսիր ուրիշի օրհնության համար, գիտես, բերեմ ավելի պրակտիկ օրինակ բերեմ, դու մեկենա չունես աղոտի ուրիշը թող ունենա, գիտեք, սա է Աստծո կամքը, որովհետև այն ինչ ցանես, դու նույնը կհնձես, դու քո կյանքի մեջ շատ բան չես կարող ցանել, բայց կարող ես ցանել ուրիշի կյանքի մեջ, այո ցանիր ուրիշի կյանքի մեջ, Տեր օրհնիր իրան, Տեր բարձրացրա իրան, Տեր օրհնիր քո եկեղեցին, եկեղեցին օրհնվավ դու կօրհնվես, այս երկիրը օրհնվավ դու կօրհնվես, ու շատ անգամ մեր խնդիրների լուծում ենս կապված է գուցե երկրի հետ, տնտեսության հետ, իրա լուծումը կունենա այդ ամենը, ուղղակի ճիշտ ձևով ճիշտ բաներ սկսիր խոսեր, խոսիր այն, ինչ Աստված ասել է իր խոսքի միջոցով, ինչ ասել Աստված իր խոսքի միջոցով, գիտեք, մենք շատ խոստումներ ունենք, որ երկիրը բարձրանալու է, որ տիրոջը հուսացողների հույսը չի կանգնելու, որ մավան շուկի ծորի մեջ էլ Տերը մեր հետ է, որ Տերը լսում է մեր աղոտքը ու պատասխան ունի, այսինքն մենք շատ ու շատ խոստումներ ունենք, որ Աստծո խոսքի միջոցով, մաշկարյական պատկանների միջոցով, այս պատկամախոսի միջոցով հասնում է մեր մտքին ու սրդին, ու մենք ուղղակի կանգնելու ենք այս դիրքի մեջ, կանգնելու ենք այդ օրհնությունը վերցնելու, ու այդ ոսկորները եթե Հայաստանն են, թող Հայաստանը օրհնված լինի, թող մեր երկիրը օրհնված լինի և բարձրանա Իսուսի անունով, ու 14-րդ խոսքը ասում է, և ես իմ հոգին ձեր մեջ կտնեմ, և դու կկենտանանաք, և ես ձեզ կհանգստացնեմ ձեր երկրի վրա, և դու կիմանաք, որ ես Տերս խոսեցի և կադարեցի, ասում է Տերը, Տերը իրա հոգին կտնի, ամեն չորություն կկենտանացնի։ Քանիստ եք հավատում, Տերը մենք հավատում ենք, որ ամեն չորություն կկենտանանա մեր երկրի մեջ, ամեն չորություն կկենտանանա քո եկեղեցու մեջ, ամեն չորություն կկենտանանա մեր ամեն մեկի կյանքի մեջ, սա հավատք է, որը մենք ուղղակի արձակելու ենք, ու գիտեք ինչու համար ես պատկամ ես կապեցի հաղորդության հետ, հաղորդության միջոցով մենք ընդունում ենք կյանքը մեր մեջ, ու մենք կարող ենք այդ կյանք ունեցած դիրքից հրճագում կատարել մեր երկրի համար, հրճագում կատարել մեր կյանքի վրա, հրճագում կատարել հիվանդի վրա, հրճագում կատարել եկեղեցու բարձրության վրա, հրճագում կատարել են բոլոր չորացած ոսկորների վրա, ովքեր այսօր տիրոջ կարիքը ունեն, ուզում եմ, որպեսզի աղոտքի միջոցով կանգնենք տիրոջ առաջ, մեր հայացքը ուղենք դեպի երկինք, ու ասենք Տեր ամեն չորության վրա թող կյանքի շունչը գա, ամեն չորության վրա թող կյանքի շունչը գա, ամեն չորության վրա թող օրհնություն գա, սիրելի այս շնորհակալ ենք քեզ, մենք օրհնում ենք քո ավիտենական անունը Տեր, մենք օրհնում ենք քո ավիտենական անունը Տեր, շնորհակալ ենք քեզանից սիրելի Հիսուս, որ դու քո կյանքը դրեցիր, որ մեր կյանք ունենանք, շնորհակալ ենք քեզանից, որ ինքդ քեզ տվեցիր մեզ ունենալու համար, և սա ամենամեծ գինն էր, որ դու վճարել ես սիրելի Հիսուս, շնորհակալ ենք քեզ, շնորհակալ ենք քեզ, շնորհակալ ենք քեզ, շնորհակալ ենք քեզ, շնորհակալ ենք Տեր, որ այս հաղորդության սեղանի միջոցով դու նորից ու նորից մեզ հիշեցնում ես, թե ինչ ես տվել մեզ, ինչ օրհնություն ես փոխանցել մեր մեջ, քո թանկ կյանքն ես տվել մեզ ունենալու համար, մենք շնորհակալ ենք քեզանից, մենք օրհնում և բարձրացնում ենք քեզ, ամեն մեկը ուզում եմ ձեր մտքերի մեջ, ձեր խոհերի մեջ, ձեր սրտի մեջ, ուղղակի գնաք դեպի Գողգոթա, որտեղ Հիսուսը դրեց իր կյանքը մեզ ունենալու համար, ամեն մեկը մտովի Գողգոթայի խաչի օրհնությունն ու զորությունը, հարության զորությունը վերցրեք ձեր կյանքերի մեջ, սիրելի Սուրբ Հոգի, առաջնորդիր մեզ դեպի Գողգոթա, առաջնորդիր մեզ դեպի այն զոհասեղանը,
ավիտենական աստված, որտեղ դու քո լավագույնը դրեցիր Տեր, որպես մենք ամեն մեկս էլ ավելի խորապես գիտակցենք այն մեծ օրհնությունն ու զոհաբերությունը, որ դու արել ես մեր համար։ Շնորհակալ եմ, սիրելի Իսուս, շնորհակալ եմ այդ զոհի և այդ զոհասեղանի համար, սիրելի Այր, և այդ զոհի միջոցով դու մեր առաջ, Տեր, մեր թշնամիների դիմաց սեղան ես պատրաստել, մեր մեջ հոսեցնելով կյանքը և էլ ավելի կյանքը։ Անկախ ամեն չորության, որով շրջապատված ենք մենք, Աստված իր որդու միջոցով մեզ է փոխանցում կյանքը և էլ ավելի կյանքը։ Անկախ են դժվարությունից, հիվանդությունից, տառապանքից և օգսերից, որ կա քո կյանքի մեջ, Աստված հաղորդության սեղանի միջոցով, Տիրոջ մարմնի և այրան խորհրդի միջոցով փոխանցում է մեր մեջ կյանքը և էլ ավելի կյանքը։ Շնորհակալ ենք, սիրելի Իսուս, մենք շնորհակալ ենք քեզ և օրհնում ենք քեզ, մենք շնորհակալ ենք քեզ և բարձրացնում ենք քեզ, ամեն մեկիս Տեր պատրաստիր այս հաղորդության սեղանի համար, որպես մենք ոչ թե սովորությունից ու ավանդությունից մոտենանք, այլ ամեն անգամ մոտենանք ընդունելու կյանքը, ամեն անգամ մոտենանք հիշելով խաչի վրա քո կատարած գործը, հիշելով քո հարության զորությունը, ամեն անգամ մոտենալով մենք վերհիշենք այն զորության և օրհնության աղբյուրը, որը դու քո հոգու միջոցով դրել ես մեր մեջ։ Հաղթության հոգի, զորության հոգի, մեծ հոգի դու բնակված ես մեր մեջ, և մենք շնորհակալ ենք, և մենք շնորհակալ ենք այդ մաշկարյական հոգու համար, որը զորություն է տալիս մեր շուրթերին մաշկարյանալու ամեն չորության վրա։ Մենք շնորհակալ ենք, հավիտենական արքա, հավիտենական Աստված, մենք օրհնում և բարձրացնում ենք քեզ, մենք մեծարում ենք քեզ, դու ես մեր Աստվածը, դու ես մեր Աստվածը, ամեն մեկը ուղղակի ավելի կենտրոնացեք Տիրոջ վրա, ուղղակի ամեն մեկը տես աղոթքի միջոցով միացեք Տիրոջը, կապ չունի, որ քո կողքին մարդիկ կան, դու եկեղեցու մեջ ես, ինքդ քեզ տես դու և Աստված, ում երկրպագում ես, ինքդ քեզ տես Աստծո գահի առաջ կակնած, ում մեծարում ես, ում ասում ես շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ քեզ ունեմ, շնորհակալ եմ, որ դու ես իմ Աստվածը, շնորհակալ եմ, որ գտել ես ինձ, շնորհակալ եմ, որ զորացրել ես ինձ հավատքի մեջ, շնորհակալ եմ, որ կակնեցրել ես, որպես իմ շրջապատի մեջ եղող ամեն չորության վրա մաշկարյանամ, մաշկարյանամ այս երկրի չորության վրա, և ասեմ չորացած ոսկորները թող կենթանանան Իսուսի անունով, իմ երկրի չորությունը թող կենթանանա Իսուսի անունով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, հավիտենական արքա, մենք օրհնում ենք քեզ, մենք բարձրացնում ենք քեզ, մենք մեծարում ենք քեզ, քո անունը թող օրհնյալ լինի Տեր, քո անունը թող սուրբ լինի, քո անունը թող փառավոր լինի, շնորհակալ եմ Տեր, ով է հավատում, որ Տիրոջ հոգու միջոցով իրենից հոսում է կյանքը, քանիսն եք հավատում, որ ձեզանից հոսում է կյանքը, գիտեք իրականում Աստծո հոգին զորավոր հոգի է, ինքը մեր մեջ է կյանք հոսեցնելու համար։ Շնորհակալ եմ, սիրելի Իսուս,
մենք օրհնում ենք քեզ, մենք բարձրացնում եւ մեծարում ենք քեզ, եւ ասում ենք ինչ մեծ Աստված ես, ինչ հրաշալի եւ փառավոր Աստված ես, թող օրհնյալ լինի քո անունը, թող օրհնյալ լինի քո անունը,